Արցախի իշխանությունների միջև ներքաղաքական դիմակայությունը վաղը հավանաբար կհանգուցալուծվի։ Քաղաքական շրջանակները սպասում են, որ Արայիկ Հարությունյանը իր վաղվա ելույթում կհայտարարի Ռուբեն Վարդանյանի պաշտոնանկության մասին։ Ռուբեն Վարդանյանի հրաժարականի մասին լուրերը սկսվեցին տարածվել դեռևս նախորդ տարեվերջին, երբ Արայիկ Հարությունյանի հետ ասոցացվող լրատվամիջոցը գրեց. Ռուբեն Վարդանյանն առաջիկայում պաշտոնանկ է արվելու։ Այդ ժամանակ Վարդանյանը հերքեց իր հրաժարականի մասին լուրերը, բայց Հարությունյանի և Վարդանյանի միջև հակասությունների մասին խոսակցությունները չդադարեցին։ Վարդանյանի հրաժարականի մասին տեղեկությունները նոր թափ առան, երբ Մյունխենում Ադրբեջանի նախագահ հայտարարեց, որ Ռուբեն Վարդանյանը Ռուսաստանից է գործողվել Արցախ ու նրա հետ չեն բանակցելու։ I told my Armenian colleague about that. But we can do it only when Մենք կբանակցենք Ղարաբաղի հայ համայնքի ներկայացուցիչների հետ միայն այն ժամանակ, երբ Ռուսաստանի քաղաքացի, քրեական օլիգարխ, Եվրոպայում փողերի լվացման մեջ ներգրաված Վարդանյանը դուրս գա մեր տարածքից։ Հայաստանի իշխանության ներկայացուցիչները ևս համակարծիք են Ադրբեջանի ղեկավարի հետ, որ Վարդանյանին Ռուսաստանից են գործուղել Արցախ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Գագիկ Մելքոնյանի խոսքով Ռուբեն Վարդանյանին Ռուսաստանը գործուղել էր Արցախ նախագահ դառնալու ակնկալիքով, որը չստացվեց։ Իշխանական падգամավորը նաև վստահեցնում է, իր տեղեկություններով վաղը Ռուբեն Վարդանյանը հրաժարական է տալու և չի թաքցնում, դա նաև Հայաստանի իշխանությունների ցանկությունն է։ Դուք իսկապես կարծում եք նաև, որ Ռուբեն Վարդանյանը Ռուսաստանից է գործողվել Արցախ։ Այո, Ռուսաստան ես ըստ մամուլի, ըստ ասենք մեր փորձագետների, որ Ռուբեն Վարդանյանը գործողվել է Մոսկվայի կողմից, որպեսզի նաև Արցախում դառնար ըստ լուրերի, որ ծրագրված էր, ինքը նաև պետք է դառնար Լեռնային Ղարաբաղի նախագահը։ Այս խոսակցությունների ֆոնին Հայաստանում և Արցախում սկսեցին քննարկել Ռուբեն Վարդանյանի հնարավոր փոխարինողի անուններ։ Պաշտպանության բանակի նախկին հրամանատար, Անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանը, որ օրերս է վերադարձել Արցախ, երեք բաց տեքստով այդ պաշտոնը զբաղեցնելու հավակնություն ներկայացրեց։ Բաբայանը լայն լիազորություններով 100 օր պետնախարարի պաշտոն է ուզում, սակայն մամուլի տեղեկություններով նրան Արցախում չեն պատրաստում որևէ պաշտոն առաջարկել։ 100 տալիս եք ինձ, եթե 100 օրվա մեջ ցանկացած քաղաքացի իր վրա լուրջ չզգա դրականը, ես հեռանում եմ։ Ըստ որոշ լուրերի Արայիկ Հարությունյանը Բաբայանի թեկնածությանը կողմ չէ, ավելին արդեն ունի պետնախարարի իր թեկնածուն։ Վաղը նա պետնախարարի պաշտոնի համար առաջարկելու է գլխավոր դատախազ Գուրգեն Ներսիսյանին։ Մամուլը գրում է, Ներսիսյանն ասոցացվում է սորոսական շրջանակների հետ։ Վերջինս լրատվամիջոցների հետ զրույցում հաստատել է, իրեն պետնախարար դառնալու առաջարկ արվել է։ Ի դեպ, վերջին շրջանում, այսպես ասած, սորոսական հասարակական կազմակերպությունների մասնակցությունը Արցախի իշխանական օրակարգում վտանգավոր ազդակ է համարում Հայաստան խմբակցության падգամավոր Աղբան Վարդանյանը։ Մի այլ վտանգավոր բանի մասին կասեմ, որը եւ Հայաստանում տեղի ունեցավ, եւ Արցախում այսօր տեղի ունենում։ Արցախում սկսել են դերակատարության ինչ որ բաներ վերցնել իրենց վրա, ինչ որ ՀԿ-ների ներկայացուցիչներ, ինչ որ քաղաքացիական ակտիվիստներ, երբ որ Արցախի պարագայում այս իրավիճակում ընդեղ պետք է հստակ կուռ միասնական ղեկավարություն։ Իմ խորին համոզմամբ Հայաստանի ողբերգություններից մեկն էլ հենց այս իրողությունն էր։ Չնայած Հայաստանի եւ Արցախի իշխանության ներկայացուցիչները կարծես արդեն կայացած փաստ են համարում Ռուբեն Վարդանյանի պաշտոնանկությունը, բայց Վարդանյանի համախոհները վստահեցնում են, Վարդանյանը հրաժարականի դիմում չի գրելու։ Ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մանեթ Անդիլյանն ասում է, Վարդանյանը չի պատրաստվում հրաժարական տալ։ Ես ասացի, որ հերքել է նրա հրաժարականի մասին լուր, ինչ նշանակում է, այո, Ռուբեն Վարդանյանը չի պատրաստվում հրաժարական տալ։ Փաստորեն այս պահին Հայաստանի, Արցախի և Ադրբեջանի իշխանությունները ցանկանում են ազատվել Ռուբեն Վարդանյանից։ Ենթադրվում է, որ նրա հեռանալուց հետո սկսվելու են ուղիղ բանակցությունները Ադրբեջանի և Ստեփանակերտի միջև։ Սամվել Բաբայանը համոզված է, Բաքվին ձեռնտու են ուղիղ շփումները Արցախի հետ, քանի որ միայն այդ եղանակով նրանք կարող են դուրս մղել Ռուսաստանին Արցախից։ Ռուսաստան Ադրբեջանը քեզ հետ չի կռվում, ուզում է Ռուսաստանը դուրս բերի ձեզ։ Բայց Ռուսաստանն էլ հայտարարեց, որ Ռուբեն Վարդանյանի գալու հետ ոչ մի կապ չունի։ Այլ ընտրանք էլ չուներ, ուրիշ ինչ պետք է հայտարարի, պիտի ասի ես կապ ունեմ։ Դե ամեն դեպքում պաշտոնապես մի քանի անգամ հայտարարեց։ Պաշտոնապես էլ երկու օր առաջ Ադրբեջանն էլ հայտարարեց հենց Բրյուսելում, որ ինչքան Ռուբեն Վարդանյանը լինի եւ այլն, հայտարարություն լսել եք, չէ՞։
Ինչ ասեցին։ Այսինքն Ռուսաստանը տեսնում լիցը Ռուբեն Վարդանյանին, ինչքան է Ռուբեն Վարդանյանը ուզում իրան ներկայացնի անկախ մարդ, իրանք տեսնում են դա։ Այս ֆոնին բավական ուշագրավ է նաև Արցախի արտաքին գործերի նախարարության այսօրվա հայտարարությունը։ Պաշտոնական Ստեփանակերտի համար բացարձակապես անընդունելի են Ադրբեջանի Արցախի ներքաղաքական կյանքի միջամտելու փորձերը, ինչպես նաև Ստեփանակերտի եւ Բաքվի միջև երկխոսության տեսլականը, ասված է հայտարարությունում։ Սա հատկանշական այն առումով, որ Ռուբեն Վարդանյանն է, որ անընդունելի է համարում Ադրբեջանի առաջ քաշած երկխոսության տեսլականը։ Փաստորեն այս պահին Արցախի իշխանությունը բաժանվել է երկու թևի։ Մի մասը ցանկանում է Ադրբեջանի հետ բանակցել ու հասնել Վարդանյանի պաշտոնակությանը, իսկ մյուս թևը Վարդանյանի գլխավորությամբ Ադրբեջանի հետ երկխոսելու եզրեր չի տեսնում։